Բալիս։ Հիմա ես ինչա, ասֆալտ է կանում, թե մա փոսերն եք ավելացնում։ Փոսերը անում ենք, որ ասֆալտ։ Հա։ Փոսերն անում ենք, հետո ասֆալտ։ Մեզ փոսերը որ անում եք, այս փոսերը երբ եք լցելու բա։ Իրա հետո։ Եղանակները բաց են։ Լրիվ լինելու։ Հա։ Բարապոտես։ Ինչպես եք։ Դուլավն է սախպեր։ Բալի։ Հիմա ես փոսերը, բայց երբ եք լցելու ես փոսերը։ Լավ, լավ, ախպեր։ Հա։ Եղանակին ախպեր լցրեք։ Բա փոսերը երբ եք լցելու։ Երբ որ բերեմ, մենք մահանում։ Այսինքն դուք փոս փորողն եք։ Հա։ Ուզում ենք աշխատել, գիտեք, ոչ չկա, այս չի։ Միտեղ աշխատել եք փողը, չէ՞ դրանք։ Որտեղ էս աշխատել փողը։ Ծունում աշխատել եմ 2 տարի առաջ, դիչեր մա պարտքեր։ Նա մեզ ծամ, եսի մի կամ։ Փողը չեն տվե։ Դիլիջ ասել են խափում են ու փախ տվեն։ Ամսական մենք էս հարգում ենք բիզնեսել ենք։ Դու դա տեղը հասնա։ Չէ, ավտոկերի հետ է, ապաշինը կխնգարում է։ Հա, ժողովուրդ ջան։ Մարտաբույ փոսերա։ Ամեն օր ցած փոսերով ես, չէ՞ դու։ Ամեն օր չէ, բայց օրը մեջ է։ Հե ախպեր։ Ընկար փոսը։ Ընկար փոսը։ Փոսերա, չէ՞ սաղ փոսա։ Ինչ ախպեր։ Ապսո շես ավտոն ես փոսերին։ Մարդաբոյ փոսերին։ Ահա, դաժե ջիպը։ Բալիս, բալիս։ Դաժե յաշիկնա փոսը գնում, տերում ես ես Մարտաբոյ փոսերի մեջ։ Այս մեկը պետք է հետևեք, այսինքն որը դուք ասում եք։ Դե դա մա հետևն է, որ դուք նույնիսկ լավ արդյունք այն արվում եք։ Եկեք մի քիչ ասեմ։
Որ հատվածն է դուք հասկանալ։ Մեր սահման դայս են հատված 3 կիլոմետր ստորջրել։ Ստեղից։ Հա։ Իմաստը դիջել է, թե որը հետևորն է դա։ Հա, մարդ։ Ո՞նե նշաններ դրեք։ Նշաններ դրեք, որպես Լավ, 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 ժողովուրդ ջան։ Պարտադիր, հիմա ես տնօրենին կասեմ նշանները, շինարարության նշանները պարտադիր տեղադրեն։ Բայց դա նշանները դրված ասֆալտը, որ անում են։ Այս կողմից դրված չէ։ Այս կողմից հետևեք։ Կա մի հատ կա 5 կիլոմետր ուշտրած դրել են։ Ուզնայինք մի հատ կա հիմա կողքը քա, կանգնած։ Հա մոտիկ կա։ Սկսեք արտարանել ընդեկ կա։ Չի մարտարան։ Ես եկել եմ նոր եմ եկել քեսը։ Ու կաբլը։ Չասրինք էլի ես չեմ փողում նշան։ Այս անձրևը շատ եմ անում։ Հա։ Դիտոս։ Դիտոսը դուժան մերիք է
teatro. Sohbet.
Էսի կպայի, չէ, մի որոշ ժամանակ կպայի, էլի։ Հան։ Կպայի, նորմալ է, նորմալ է, որա հաստար։ Բալիս, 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 ժողովուրդյան։ Հա, հա, հա։
Ուր։ Փոսա, փոս։ Հե ախպեր։ Փոսա սաղ, չէ։ Ախորը քեզ է գրային։ Բալի սախպեր, բալի։ Լավ, լավ, արազատ։ Չէ, մերսի, մերսի, մերսի։ Բարև ախպեր։ Ինչքան վաղ է այս վիճակն է։ Ումի, ես կարող ասեմ մի տարի էլ է։ Այ մամա ջան։ Կարի մեր լա փողոցնի տկար։ Էս խեսենց էս վիճակը։ Հա, տանամա էս անոր ավելը վերցրել եմ։ Հա, սրբել որ ինչա պատուհաններին չտխպի։ Փոսերի, չէ։ Փոսերի ջուրը գալիս է հավաքում դեպի խանութը։ Սոտան չի էլի։ Ինչքան վաղ է այս վիճակն է։ Մի տարուց ավելա է հենց հա։ Այս նոր են արդեն պատրաստում են որ փոսերը լցնեն։ Սոտան չի։ Դե արդեն աշխատում են բանվորները որ լցնեն։ Խանութը դելա դուժում էլի։ Դե ես էլ եմ դուժում խանութը։ Լավ երկիր ես։
Չգիտես որ փոսից փախցնես։ Հա, դի լավ մտա շախտը։ Հրեպ, հրեպ։ Հա։ Մի անգամ էլ էսպես վիճակ չի եղել, էլի այս տարի որ լավը չի։ Այս փողոցների։ Ոչինչ, ջենա սկսել են արդեն լցել արդեն։ Անգամից այնտեղ որ ասֆալտանան, էսպես բան չի լինի։